Երեխեք ջան, բարի։ Լավ եք։ Ողջունում եմ բոլորիդ, բարի լույս, բարի առավոտ։ Տարիներով մեզ մեղադրում են, թե մենք մեր ինքնությունից շեղվում ենք։ Մենք ի վերջո Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանը եւ մեր ժողովրդին դուրս ենք բերել այն աղետաբեր ցիկլից, որի վերջում պետության եւ ժողովրդի կործանումն է։ Մենք դուրս ենք եկել այդ ցիկլից։ Հայաստան պետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Հայաստան պետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Բարև ձեզ։ 24 թվին էր, չէ՞ ջրհեղեղը, ժողովուրդ։ Հաղթահարել է։ Զարմանալի բաներ են տեղի ունեցել մեր երկրի հետ։ Եվ այդ զարմանալի բաներից ամենազարմանալին գիտեք ո՞րն է, որ մեր երկրի աշխարհագրական դիրքը փոխվել է։ Խաղաղություն եւ խաչմերուկ, խաղաղություն եւ խաչմերուկ։ Թոշակառուն իր թոշակով կարա ծայրը ծայրին հասցնի։ Դուք ունեք պետություն, որը կանգնած է ձեր կողքին, որը նստած է ձեր հիվանդի մահճակալի կողքին։ Իսկ այդ պատերազմի եռագլուխ բարեգործները մանկապարտեզները գողացել, սեփականաշնորհել են։ Այ գրգա կտա հիմա, գրգա կտա հիմա, որ փակեցի ճանապարհը, չի գալու։ Պատասխան դարձյալ։ Ժորժ ջան, շվաքին, շվաքին կանգնեք, որ ուշադիր, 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 ուշադիր։ Ինչ չէ, էլի, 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 էլի։ Զգույշ, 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 զգույշ։ Մեր երջանկությունն ու հաջողությունը չպետք է փնտրենք ոչ հյուսիսում, ոչ հարավում, ոչ արևելքում, ոչ արևմուտքում։ Մենք մեր հաջողությունը պետք է փնտրենք մենք ինքներս մեզ հետ առերեսվելով։ Այստեղ հայրենիք, այստեղ հաց, այստեղ պետություն, այստեղ կաց։ Անկախության հռչակագրի ամբողջ հայեցակարգը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը մենք ստեղծում ենք որպես կանգառ ուրիշ ինչ-որ տեղ գնալու, ուրիշ հանգրվանի հասնելու համար։ Մենք փոխում ենք այդ փիլիսոփայությունը։ Լավ է նրանով, որ եթե նախկինում ծնողը իր զինվորին ստիպված էր լինում կոնֆետ ու նասկի ուղարկել, այսօր մեր բանակը ունի Պաշտպան հայրենյաց ծրագիր։ Հայաստանի ժողովուրդը 2026 թվականի հունիսի 7-ին պետք է տեր կանգնի խաղաղությանը, եւ ուրեմն ես ձեզ կոչ եմ անում, հորդորում եմ, խնդրում եմ, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը։ Բա Սիմոնյան, բա Սմերիկի։ Բադեղանը այս այա։ Հա, էս այա, սա, սա այա, հա։ Այս ինչ լավ խաշլամա է։ Լավ ելնեք, Հայաստանի Հանրապետության գլխից անպակասելն եք։ Պարոն վարչապետ։ Ձեր բոլոր նպատակների համար, պարոն վարչապետ։ Վայ ապրեք, հա, առավոտից բան չէի կերել։ Էլի ոնց մարդ գնա ելույթ, ով ելույթ կունենա։ Պարոն վարչապետ, կարևորը ձեզ դուր եկավ։ Ձեր ներկայությունը մեծ ելույթ է, պարոն Փաշինյան։ Ռեալ սոված է, ռեալ։